Դուք բոլոր երևի տեղյակ եք անդադ աճող թվերից տեսնում եք, որ վերջին օրերին մենք ունենք կորոնավիրուսային հիվանդության դեպքերի աննախադեպ աճ, երբ օրը շուրջ 500 դեպքով ավելի է գրանցվում նախորդ օրվանից։ Սա իհարկե մեր բոլորի պատասխանատվությունն է, մեր բոլորի վարքագծի արդյունքն է։ Դրա հետևանքով առողջապահական համակարգը շուտով կարող է հայտնվել կոլապսի առջև, և մենք տեղ չունենանք մեր ծանր հիվանդներին հոսպիտալացնելու։ Գիտեք, անընդհատ ընդլայնվում են ռեսուրսները, անընդհատ նոր հիվանդանոցներ են վերապրոֆիլավորվում։ Այսօր շուրջ 2000 հիվանդ ունենք, որոնք հիվանդանոցներում են բուժվում, բայց բազմաթիվ են նաև դեպքերը, երբ մարդկանց կարիք կա հոսպիտալացնելու և դեռ սպասում են, որ տեղ ազատվի այս կամ այն հիվանդանոցում, որպեսզի կարողանան տեղավորել, կամ մարդը մի երկու օր բուժվելուց և մի քիչ վիճակը կայունանալուց նրան դուրս են գրում, որպեսզի կարողանան հաջորդին ընդունել։ Սա ինչի հետևանք է։ Իհարկե, պատերազմական իրավիճակում, երբ մեր բոլորի հայացքը և բոլորի սիրտը, ուղեղը բոլոր ռազմաճակատի կողմն է, կորոնավիրուսը երկրորդ պլան էր մղվել, և մենք մեր վարքագծով հասանք այսօրվան, հասանք այս վիճակին, և ցավոք, քանի գնում շարունակվում է այս թվերի աճը, աննախադեպ աճը։ Իսկ մենք գիտենք, որ մեր առողջապահական ռեսուրսները, մեր բժիշկները այսօր ավելի շատ անհրաժեշտ են մեր զինվորին, մեր ռազմաճակատին, և պիտի հնարավորինս ամեն ինչ անենք, որպեսզի այս աննախադեպ աճը կանգնեցնենք և նվազեցնենք թվերը։ Մենք արդեն լավ փորձ ունենք, արդեն այս 10 ամսվա մեր պայքարը կորոնավիրուսի նկատմամբ մեզ սովորեցրել է, որ երբ որ պարտադիր դարձավ դիմակներ կրելը, երբ որ խստացվեցին այդ սանիտար համաճարակային կանոնները, երբ պարտադիր էր պահպանել սոցիալական հեռավորությունը և հատուկ ուշադրություն էր դարձվում ձեռքերի ախտահանմանը և պարտադիր դիմակ կրելուն, մենք այդ դեպքում ունեցանք դեպքերի նվազում, դեպքերի թվի նվազում, և արդեն հանգստացանք կարծես, որ կարող ենք հաղթահարել համաճարակը։ Բայց կախված նաև պատերազմական իրավիճակի հետ, այս ամեն ինչը մղվեց երկրորդ պլան, և մենք նորից ունեցանք մոտ 10 անգամ ավելի դեպքեր, քան մենք ունեինք սեպտեմբերի սկզբին։ Ես ուզում եմ դիմել բոլորիդ, կոչ անել բոլորիդ, որ չմոռանանք կորոնավիրուսի մասին, սթափվենք վերջապես և սկսենք խստորեն պահպանել հակահամաճարակային կանոնները։ Հատուկ խոսք եմ ուզում ասել մեր երիտասարդներին, իմ սիրելի անկախության սերունդ, մենք այդքան հիանում և հպարտանում ենք ձեզանով, և գիտենք, որ դուք ավելի տեղեկացված եք և ավելի ճկուն եք, դուք ինքներդ կարող եք օրինակ հանդիսանալ ձեր կարգապահությամբ, ձեր խստապահանջությամբ, և ոչ միայն դուք կրեք դիմակներ, այլև ձեր օրինակով վարակեք մյուսներին։ Եվ դիմակ պետք է ճիշտ կրել, դիմակը ծնոտին կրելը չի նշանակում դիմակ կրել, դիմակը թևին կրելը առավել ևս, դրանով մենք վիրուսին չենք խաբում։ Ճիշտ է, երիտասարդները թեթև են տանում, կարող են ընդհանրապես ախտանշաններ էլ չունենան, չզգանել, որ իրենք հիվանդացել են, բայց տանելով իրենց տները վարակը վարակին, իրենց ընտանիքի ավակ անդամներին, որոնք արդեն ունենալով որոշակի առողջական խնդիրներ, կարող են նրանց համար ճակատագրական լինել այդ վարակվելը, և հետո մենք արդեն մեզ չենք ների, թե ինչպես կարողացանք վարակել և ինչ արդյունք ունեցանք։ Նորից ենք կոչ անում, հիշենք մեր ռազմաճակատի մասին, մենք պիտի ամուր լինենք, մենք պիտի ունենանք առողջ դիկունք, որպիսի կարողանանք ապահովել մեր զինվորների առողջությունը։ Այստեղ մի հարց կա ուղված։ Հայաստանում կորոնավիրուսով վարակման զգալի աճ է գրանցվում, միաժամանակ մեզ թվով կամավորներ են մեկնում ռազմաճակատ։ Ինչ միջոցառումներ են իրականացվում ռազմաճակատում վարակը կանխելու ուղղությամբ, չարժե արդյոք մեկնելուց առաջ տեստավորում անցկացնել։ Գիտեք, որ Հայաստանում արձանագրվող յուրաքանչյուր դեպքի համար իրականացվում է համաճարակաբանական հետազոտություն, ճշտվում են բոլոր շփված անձինք և շփված անձինք ինքնամեկուսացման են ենթարկվում, նրանք դրվում են արմեթ համակարգում և այդ տվյալները փոխանցվում են նաև պաշտպանության նախարարությանը,
եւ դրականների եւ շփված անձանց մասին, որբիսի հնարավորինս կանխարգելենք վիրուսի արտահոսքը դեպի ռազմաճակատ։ Տեստավորում իրականացնելու համար իհարկե քանի որ ոչ միշտ է հայտնի թե ով երբ է գնում, դրա համար տեստավորումը նպատակահարմար չի կազմակերպել, եւ գիտենք որ նաեւ պաշտպանության նախարարության կողմից եւ Արցախի աշխատող մեր գործընկերների կողմից անընդհատ իրականացվում է եւ բժշկական հսկողություն եւ հետազոտություններ, նաեւ առավել եւս պիտի հիշենք, որպեսզի մենք ունենանք առողջ կամավորներ, որոնք մեկնում են ռազմաճակատ, մենք պիտի թիկունքը հնարավորինս առողջ պահենք, հնարավորինս նվազեցնենք շփումները եւ պահպանենք այդ երեք պարզ կանոնները, որոնք արդեն մեր օրինակով էլ տեսել ենք, որ արդյունավետ են եւ օգնում են, որպեսզի հիվանդացությունը նվազի։ Այլ պարզ երեք կանոնները՝ սոցիալական հեռավորության պահպանումը, ձերքերի հիգիենայի պահպանումը եւ դիմակների պարտադիր կրումը։ Եվս մեկ հարց. արդյոք ստեղծված իրավիճակում հիվանդների տեսակավորումը տեղի ունենալու նախարարությունն ու ձեր կենտրոնը արդյոք ունեն այդ առումով մշակված ռազմավարություն։ Իհարկե, հիվանդների տեսակավորում միշտ էլ իրականացվել է, նախարարության կողմից ստեղծվել է տրիաժ կենտրոն, որը գործում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում, եւ այդ կենտրոնի կողմից բոլոր հանրապետության բոլոր բուժաշխատողների կողմից, երբ որ նրանց է ներկայացվում հիվանդի վիճակը, կախված տարիքից, առողջական վիճակից, ուղեկցող հիվանդություններից եւ այլն, որոշվում է, թե որտեղ պետք է տեղավորվի տվյալ հիվանդը եւ ինչպես պետք է ընթանա նրա բուժումը։